Դեմոկրատական կուսակցությունը քարոզ արշավի մեկնարկին կարծում էր, որ գոնե այս անգամ այն կանցնի քաղաքագիրտ եւ նորմալ մթնոլորտում կլինեն բանավեճեր, թեկնածուները կկարողանան ընտրողներին ներկայանալ ամբողջ աշխարհում ընդունված դեբատների միջոցով, սակայն հենց առաջին օրերից այդ պատկերացումները չարդարացան։ Առաջին մտահոգիչ հանգամանքը այն է, որ այդպես էլ ի վերջո մեր քաղաքացիները չտեսան քաղաքական քարոզարշավ։ Մենք բոլորս տեսանք բավականին ճոխ, բավականին լավ ֆինանսավորմամբ մասսայական հանդիսություններ, եւ այս առումով կարծում եմ ավելի ճիշտ կլիներ, որպեսզի այդ քաղաքական ուժերը եւ իրենց ներկայացուցիչները, գոնե իշխող կոալիցիայի ներկայացուցիչները, երբեմն դուրս գային նաեւ իրենց շքեղ մեքենաներից եւ 10-15 րոպե քայլեին այն շրջաններով, այն գյուղերով, այն քաղաքներով, որ իրենք այցելում են, փորձեին նստեին հասարակական տրանսպորտ եւ ի վերջո հասկանային ուր են իրենք եկել եւ ում են իրենք փորձում ցուցադրել այդ ողջ ճոխությունը եւ շռայլությունը։ Արամ Գյուրջյանը վստահ է, որ իրենց կուսակցությունը կհաղթահարի պահանջվող շեմը։ Ընտրական քարոզարշավն Արամ Գյուրջյանի խոսքով անցնում է խախտումներով։ Կա ընտրակաշարքի փաստը, սակայն այդ մասին գիտեն բոլորը, արձագանքողները քիչ են։ Կամ վախենում են, կամ ուղղակի չեն ուզում շփվել իրավապահների հետ։ Ու չնայած այս ամենին, դեմքուսը գաղափարները կարողանում է հասցնել ընտրողին եւ մայիսի 6-ին ակնկալում է, որ քվեարկության եկածների մեջ թվով քիչ չեն լինի այն մարդիկ, ովքեր չեն վաճառել իրենց քվեն եւ պատրաստ են ձայն տալ գաղափարներին։ Հարում Գրիգորյան, Հարություն Տոլանյան, Լրաբեր։